ձեզ ուղարկել էի 3 ասելով գարտացեք Հովաննու ավետարան 17-ը, գլուխ 17-ը, գիտեմ հուսամ շատերը գարտացին։ Ինչու ուսի որ գարտակ, քանի որ շատ խորունգ ընթերցում է 17-րդ գլուխը, բայց մի ամեկ թեմա պիտի գնանք այս 17-րդ գլխուն մեջ, եւ այդ թեման պիտի շարունակվի, ինչպես մենք շաբաթները ի վեր այդ թեման կշարունակենք, որ թեման Հալելույա, աշակերտության թեման։ Քույր եղբայրներ, 7-րդ 17-րդ գլխուն մեջ կարևոր մի բան կբադայի։ Հիսուս պիտի մեռնի, պիտի խաչվի, իր վերջին աղոթքը գնե իր աշակերտներուն համար։ Հոյակապ թեմա է, կարող ժամերով եւ թերևս ամիսներով այս 17 գլուխը սերդել։ Այն մեկ համարը ունի իր մեծ խորությունը։ Եվ Հիսուս կաղոթե իր աշակերտներուն համար, եւ գգարտանք, անոնք որ գարտացին գտեսնեն, ոչ թե կաղոթե միայն այդ 11-ին համար, որ հոնեն, այլ կաղոթե այդ բոլորին համար, որ իրենց միջոցով պիտի հավատային։ Ուրեմն քեզ համարալ, Գարեն ջան, Աշոտ ջան, իմ համարալ աղոթեց, եւ միչեւ հիմա կաղոթե։ Ուրեմն ես հետաքրքրվեցա, թե Հիսուս ինչ կուզե, ինչ է իր փափակը իր աշակերտներուն համար։ Եվ իմ հարցը դեթակրկրական է, ինչ կուզե Հիսուս ինձ համար, իր փապակ, իր սրտի փապակը, ինչ է քո համար, դու աշակերտ Հիսուսի։ Եվ երբ որ սկսա գարտալ, մի քանի գետեր հանեցի։ Եվ գուզեմ ցես փոխանցել։ Հիսուս ինչ կփապակի քեզ համար, ինչ համար գաղտի, որ ինչ լինի աշակերտը։ Ինչպես է լա աշակերտը։ Ինչ ընի աշակերտը։ Ինչ խոսի։ Ինչ չնե։ Ո՞ր է աշակերտը։ Ո՞ր պետք է ապրի։ Ոչ թե քաղաքի համար է խոսքը, այլ միջավայրի համար։ Այսպես հարցումներ կան, քանի որ եթե ես կսեմ, ես աշակերտ եմ, ասելով ուրեմն ուշադիր պետք է լամ իմ դերս Հիսուսն է։ Ամեն։ Քո դերը ո՞վ է։ Հա։ Քո դերը քեզի համար ինչ կփապակի։ Կամ ինչ կհրամայի, քանի որ դեր է։ Ընկեր չէ, ընկերը կփապակի։ Գրնամ ձե Արտո, եղբայր, լավ գլավոր։ Քեզի համար էս բանը ունես։ Կփապակիմ։ Քեզ, բայց ես չեմ գնալ հրամայել քեզ։ Ես քո դերը չեմ։ Հովի վդեմ, մեծ եղբայր, բայց դերը չեմ։ Հրաման չկա, բայց փապակ կա։ Բայց Հիսուս իրավունք ունի հրամայելու։ Քանի որ դեր է։ Համաձայն ենք, չէ՞։ Դերը իրավունք ունի։ Գամ իմ դերը չէ Հիսուսը, չեմ լսի, ինչ ուզե թող ասի։ Փոքրս չի։ Եվ գամ իմ դերս է, եւ եթե իմ դերս է, ասել է, որ իմ հրամանատարս է, ինձի հրամայելու իրավունք ունի, իրավունք տված եմ իրեն։ Համացայնեք ժողովուրդ, լավ է վիճակնիս։ Առաջին բանը, որ Հիսուս կաղոթե, համարվեց, չեմ բիլի չգարտան բոլոր գլուխը, հա, համար, այ համար այսպես, համարվեց, դայցեք ինչ կեղեցիկ խոսք ասե։ Ով հայր գսե, քու անունըդ հայտնի ըրի այն մարդոց, որոնք աշխարհեն ինձի դվիր, քու գտ էին ինձի դվիր։ Հիսուս իր հորը գաղոթե աշակերտներուն համար եւ մեր համար, չէ՞։ Կուգդ էին, քանի որ մենք բոլորս Աստվածը ստեղծած է, չէ՞ մեզ։ Իրն էինք, բայց կսե ինձի դվիր։ Կուգդ էին ինձի դվիր, առաջին բանը այստեղ իմ մեջս հարց բարձրացավ, Սարգիս այաղբեր ուշադիր եղիր, Հիսուս կսե, որ դու իրեն կպատկանես։ Դու իրն ես, ուրիշին չես պատկանել, ուրիշին հաշվետու չես, իրեն, աշխարհեն էին ինձի դվիր, քու գտեին ինձի դվիր, եւ անոնք խոսքը պահեցին։ Աշակերտը Հիսուսի կպատկանի։ Հիմա տարբեր ձևով ասեմ, քանի որ մենք ուրախ ենք, եւ որ գսենք մենք Հիսուսին ենք, ուրեմն կգարձենք, որ մենք Հիսուսին ենք, ասած մեզ հոգ պիտի տանի, Հիսուս մեզ պիտի գերագրի, քանի որ իրն ենք։ Ամեն, շիտակի։ Բայց նաեւ մյուս կողմը կա Հիսուսի պատկանելու։ Եթե դու իր պատկանելությունն ես, տարբեր է հարցը։ Հասկացաք տարբերությունը։ Ես իր պատկանելությունն եմ, ասել որ ինք երբ կուզե ինձ կբերի, այստեղ գտնե, երբ կուզե կառնի, այնտեղ գտնե, երբ իրն ես։ Կուգտ էին ինձի դվիր։ Աշակերտը կպատկանի կատարյալ ձևով իր տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Աշակերտը տուրիստ չէ, աշակերտը իր ուզածը չուներ, աշակերտը իր կամքով չի քայլեր,
աշակերտը իր ժամերը չի գալկավորեր, ինքը պատկանի անոր։ Եվ այս այդ թարերու մեջ մանավանդ Հովաննեսի կրած ժամանակը, երբ որ գսեինք, որ ես ինչ անձը գպատկանի, ես ինչ անձին, գիտեք ինչ կոքար մտքերնից մեջ, քերիության միտքը, ստրուկության միտքը։ Այո, մենք ստրուկ չենք Հիսուսի, բայց մենք գպատկանինք իրեն։ Ուրեմն առաջին բանը գսե աշակերտներ, հո, ինձ եք պատկանում դուք, ու շատ քիր եղեք, ոչ թե միան ժառանգորդ այդ բանով, որ մենք ժառանգորդ ենք եկինք ենք գնալու, ոչ, այդ բանով, որ մենք պարտական ենք իրեն, մենք կպատկանինք իրեն, օնապախտյա, ապախտնի, ասել եմ մեկը իրեն նես, ամեն, չգրնար ուրիշ մեկ ուրիշ բաննել, բայց դու նալ չես գնար ուրիշ բաննել քո հանդեպ, սատանան չգրնար քո հանդեպ բան մնել, ամեն, բայց դու նալ չես գնար քո հանդեպ բան մնել։ Մենք միշտ ասենք, Աստուծում ենք պատկանինք, սատանան չգրնար, բայց երբեմն սատանան չգրնար բան մնել, բայց դու գնայիս, որ օհո, դու քեզ ուրդեղները դանում ես։ Եվ մորանում ես, որ դու պատկաներություն ունիս, դեր ունիս գլխին վրա, քանի որ դու կպատկանիս Հիսուսի։ Հալելույա։ Ես գլխս վրա դեր ունիմ այ աղբեր։ Եվ ես այն ծիրոջը պարտական եմ։ Ամեն ինչ որ գնեմ իր կամքին համաձայն, ամեն ինչ որ գնեմ հարցում կհարցնեմ, դեր, ինչ կսես։ Ժամը 2-ին ինչ կսես, ժամը 3-ին ինչ կսես, ժամը 5-ին ինչ կսես։ Դեր ունիմ գլխիս վրա։ Դերս պիտեք սարկի շանդու այդպես ապրիմ ենք, այսպես ապրենք։ Ոնց ուզում եք ապրեք, բայց ես սուպկիրկը կարտալով այսպես պետք է ապրեմ։ Եթե դու ալ իմ հետ կուզես սուպկիրկը կարտացով մարտինել, դու այսպես վիր ապրես։ Ամեն չենք ստիպում իրարու, բայց ճշմարտություն ես։ Երկրորդ բանը, որ շատ սրտիս գավ, 8-րդ համարը։ Համար 8-ը, վասնզի այն խոսքերը, որոնք ինձի դվիր։ Ես անոնց դվի։ Հիսուս կսե, հա՞։ Այն խոսքերը հայր, որ ես ստացա քեզանից, իրենց փոխանցեցի, անոնք էլ ընդունեցին, աշակերտները կընդունեն, ճշմարտությամբ իմացան, թե ես քեզ մեջ ելա ու հավատացին, թե դու ղրգեցիր ինձ։ Երկրորդ բանը, որ այստեղ գտեսնենք, աշակերտը այդ մարդն է, որ խոսքը աստվածաշունչը կընդունի։ Այդ փայծերը չկան։ Հա, լավ ասեցիր, փայծ։ Հավատացյալ աշակերտը փայծ չունի։ Հավատացյալ աշակերտը ինչ որ խոսքը գսե, գսե ընդունեցի։ Ինչ որ խոսքը գսե, այո, ինչ որ խոսքը գսե, ամեն, խոսքն ասող, Սարկիսը չասում։ Սարկիսը որ ասի, մտածի մի երկու անգամ, բայց որ խոսքն է ասում, չմտածես, ասի, այո, աշակերտը խոսքը կընդունի։ Իսկ երկրորդ բանը, որ այստեղ գտնենք, աշակերտը կհավատա, որ Հիսուս, լավ լսեցեք, Աստված է։ Ես քեզ մեջ ելա, գսե։ Որդին հորմեն ելավ, մեջեն դուրս եկավ, կողքից չեկավ, մեջից Հիսուս Աստված է։ Աստուծ մեջ եկավ, աշակերտը կասկածի տներ։ Ես ձեզ ասեմ, մեր հայերուն մեջ մեծամասնությունը չեն հավատա, որ Հիսուս Աստված է։ Դեսեն Աստծո որդի, մարգարե եւ այլն, բայց որ Հիսուս Աստված է, մի քիչ խնդիր կա։ Եհովայի վկաները գսեն ստեղ, ծված է, մորմոնները գսեն, որ ես են, մի խոսքով, բայց ասեմ ձեզ, աշակերտը կհավատա, որ որդին ելավ, քրված այդտեղ հորը ծոցեն մեջից, գողկեն, գողկեն չէ, ծոցեն, ներողություն, այո, լավ բան է։ Աշակերտը գնդունի խոսքը եւ կհավատա, որ Հիսուս Աստված է։ Շարունակենք համար 10-ը։ Ինչ որ իմս է, ան կուգդե։ Ինչ որ կուգդե, ան իմս է։ Ինչ գեղեցիկ խոսք է։ Իրար գսիրեն գսել ադիկա։ Ախպեր, ինչ որ իմս է, իմս է, ինչ որ կուգդե, իմս է։ Էսա Հիսուս արգես, ինչ որ կուգդե, իմս է, ինչ որ իմս է, կուգդե, մեգություն ցույց կուտա։ Բայց այստեղ նայեցեք ուրիշ բան գսե, ես ասով վրա խոսքը գտնեմ։ Ան իմս է ու ես գսե անոցմով բարավորված եմ։ Քույր եղբայրներ, ես կեդը իմ սրտից մի քիչ ավելի մտածեցնե դվա։ Հիսուս կսե, ես աշակերտներովս փառավորված եմ։ Եվ հարց ինձ, արդյոք ես փառավորեցի Հիսուսը։ Արդյոք կփառավորեմ, նայեցեք, բերանացի չէ, հա, իմ ցանկովս։ Արդյոք Հիսուս կփառավորվի ինձ տեսնելով, մի խոսքով, կհպարտանա ինձ մով։ Գուրախանա ինձ մով։ Հպարտանալ բառը, գիտեմ, կորոզանալը բան բառ է,
Նեգատիվ բարի շղթական է, բայց հբարդանալը մենք կգնանք, ես օրենք հբարդեմ Հիսուսով, գրնա մսել, չէ՞։ Հբարդեմ եղբորովս, գրնա մսել, չէ՞։ Հա, բայց կքորոզանամ այդ լավ բարձի։ Հիսուս կսե, որ իմ աշակերտներովս ես պիտի հբարդանամ։ Մի խոսքով, եւ որ պիտի նայի Գարեգին, պիտի ասե, որ ես ինչ լավ եմ։ Մի խոսքով մեր հայկական խոսակցությունով քեֆ կառնե Հիսուս ինձ մոտ։ Գրնա մսել ինձ մոտ։ Իր աշակերտներով գսե, պիտի փառավորվիմ։ Հալելույա։ Հարց քեզի, քույրիկ, եղբայր, աշակերտ ժողովուրդ, լավ լսի, եթե աշակերտ ես, ամեն վարյան Հիսուս քեֆ պիտարնե քեզ մով։ Աշակերտը այդպես է։ Հիսուս աղոթեց, որ այդպես ըլանք։ Այստեղ աղոթքը չմորանա, աղոթ կնե։ 17-րդ գլուխը գաղոթի հորը, որ այդպես ըլա։ Ուրեմն Հիսուս գաղոթե, որ ես իրեն քեֆ տամ ամեն որ ամեն ռոպե։ Փարավոր ինձ մով, ուրախանա ինձ մով, հբարտանա ինձ մով, քեզ մով ալ, մի ասում, եկեղեցիով։ Աշակերտը այն մարդն է, որ այս բանի մասին կմտահոգվի, ինչ ընեմ, որ ոչ թե նշանածս ուրախանա ինձ մով, ոչ թե երեխաս ուրախանա ինձ մով, Հիսուս ուրախանա ինձ մով։ Հալելույա։ Մենք պետք է մտահոգվինք, որ իմ սիրած տիրոջս ինչ անեմ, որ միշտ ուրախանա ինձ մով։ Հալելույա։ Գիտեք, եթե այսպես մտածես, լավ լսի, այսպես մտածես ամեն վարգյան, դու ամենն լավ հավատացյալը գլասես աշխարի մեջ։ Եթե դու այսպես մտածես, որ ինչ ունեմ, որ իմ դերս ուրախլա, ամենն լավ հավատացյալը գլաս։ Քանի որ այդ միտքդ քեզ միշտ լավ դեղեր պիտանի, այդ աղոթքդ միշտ լավ դեղեր պիտանի։ Դու գիտես, որ այս բանը, որ խոսիս, իրեն չես հաջեցնել, ֆրտ պերանտ կկոցես։ Գիտես, որ այս բանը, որ խոսիս, իրեն կհաջեցնես, ֆրտ պերանտ կփանաս։ Կարևորը Հիսուսի հաջեցնելը պիտի լա աշակերտին մոտիվացիոնը, շարժարիտը։ Հալելույա։ Անոր համար աղոթեց Հիսուս, որ ես փառավորեմ իրեն։ Հալելույա։ Աշակերտները կփառավորեն, կհբարտացնեն, գուրախացնեն Հիսուսին։ Ուրիշ բան մասեմ։ Երբ որ քո սիրածիդ կուրախացնես, մեջդ ուրախություն կա, չէ՞։ Երբ որ ես տեսնում եմ, որ մի բան ըրի այսօր, կամ մի ձևով մտածեցի, մի խոսք խոսեցա Հիսուսին ուրախացուցի, գիտեք, ուրախությունը սկզորանա։ Քանի որ շիտակ բան ըրի։ Հալելույա։ Էսպես է, որ հավատացյալները շուտ կմեզնան։ Հիսուս անոր համար գաղոթես, քաղնիկ է, բանալի է, որ դու շուտ մեզնաս, շուտ մեզնաս։ Դարին է նույն հավատացյալը չլաս, մեզնաս, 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 զորավորը լաս։ Շարունակենք, 11-րդ համարը, 15-11 միասին են, ստեղ մի քանի համարները միասին են, պիտի փորձեմ միասին գարտանք։ Համար 11, ես աշխարի մեջ չեմ, բայց անոնք աշխարի մեջ են։ Ով աշխարի մեջ են։ Աշակերտները, աշխարի մեջ ենք։ Ուրեմն, այդ 11-ն է։ 15-ն ալ գարտա միասին, հետո այդ կոքանք դեպի վերև։ 15, չեմ աղաչեր, որ զանոնք աշխարեն վերցնես, հապա որ զանոնք չարեն բահես։ Այս բահենք, այս երկու բահենք։ Նայեցեք, երկու կարևոր բան կա այստեղ։ Աշակերտներուն Հիսուս կսե, որ իրենք աշխարի մեջ են։ Եվ կսե, որ չեմ աղոթեր, որ աշխարեն վերցնես, բայց կաղոթեմ, որ աշխարի մեջ իրենք բահես։ Գիտեք, հայրմերի աղոթքը, որ մենք գիտենք բոլորս, որ գսե փորձության մեջ հավաճարեն մեզ ազատե, հետո Հիսուս վերջին աղոթքը, որ ուրավ գս, վերջին օրը, որ աղոթեց, ասավ, անդադար աղոթեցեք, որ փորձության մեջ չմտնեք, ո՞ր փորձության մասին է, որ մենք այս աշխարհին մեջ ենք, նախ իմանանք, սիրելի, լավ սիրելի եղբայրներ եւ քույրեր, անոնք որ թերևս մորձեր էին, մենք դեր աշխարհի մեջ ենք։ Ամեն։ Ասել է, որ աշխարհի բոլոր զիբիլները գլխիդ պիտի կան։ Համացանենք, որ չափ լավ հավատացյալ ըլանք, հարվածներ պիտի ունենանք, աղբանոցներ պիտի կան, հայհոյանքներ պիտի կան, շատ վատ բաներ պիտի տեսնես, շատ բաներ պիտի լսես, աշխարի մեջ ես։ Եկեղեցին ալ աշխարի մեջ է, հետա լսեմ։ Հոսալ կան խնդիրներ, քանի որ աշխարի մեջ է։ Դուք Հիսուս գսե, որ անոնք մնում են աշխարի մեջ, թող լավ հասկանան աշակերտները, որ աշխարի մեջն են խնդիրներ, դժվարություններ, փորձություններ, հարվածներ, հայհոյանքներ, գրիվներ, կան ու կան ու կան, բայց աղոթում եմ, որ իմ աշակերտները զբաղված լինան։ Զբաղված լինան ասել է, որ այդ խնդիրներից չշեղվեն։ Էսա աղոթքը։ Խնդիրները կան, բայց չշեղվես։ Քեզ չեն սիրելու, բայց չշեղվես։ Քեզ պիտի հայոյեն, բայց չշեղվես։ Վատ բան պիտի տեսես, բայց չշեղվես։ Վատ բան պիտի լսես, բայց չշեղվես։ Դե գուզ եկեցի մեջ, կամ եկեցին աշխարի մեջ։
Ֆերացի հետ ված բան պիտի տեսնես, չշեղվես։ Հավատացյալ քույր եղբայրդ բան պիտի տեսնես, չշեղվես։ Դու մնա։ Հիսուս աղոթեց, որ դու մնաս հավատքի մեջ հաստատ, չշեղվես, բահված լաս, չլաթե քո ինքնությունդ կորցնցնես։ Դու աշակերտ ես, սիրելի եղբայր։ Հիսուսի աշակերտ ես, չշեղվես։ Դու ներիկներ ունես, դու ըլլալիկ ունես, դու լինելու ցանկ ունես, դու շեղվելիք մարդ ես։ Ինձի մարդը ված խոսեցավ, ես ալ մի հատ երեսին ված նեդեցի։ Ոչ, դու երեսին ված նեդող չես, դու աշակերտ ես, դու պետք չշեղվես։ Ամեն։ Հիսուս անոր համար աղոթեց, որպեսի աշակերտը մնա աշխարի մեջ, այո, բայց հարվածներու թիմաց բահբանված։ Կարծեք Հիսուս կաղոթե, որ մեր չորս կողմը սիրուն Սուրբ Հոգի գրագով քեզ այսպես պաշտպանի։ Բայց գիտեք, նույնիսկ որ Սուրբ Հոգի գրագով մենք պաշտպանված ենք, վադը մտնում է ներս։ Մտնում է կամ չէ։ Մտնում է։ Հարցը մտնելը չէ, հարցը այդ վադին դիմաց ինչ ես անում։ Քույր եղբայրն ջան, մեղքը բոլորիս թուրը, բոլորը սա գրնանք սայթագիլ, չէ, ամեն, հա, հարցը սայթագելուց հետո ինչ ես անում։ Հիսուս աղոթեց, որ դու չշեղվես։ Ուրեմն ինգար, հարված եկավ, շարը եկավ, հարվածը գերար, շատ լավ, խնդիր չկա, օ, դուրս։ Հիսուս աղոթեց, զորություն ունիս դուրս գալու։ Հալելույա, զորություն ունիս, որ դու պաշտպանված ես աշխարի մեջ, զորություն ունիս, որ դու պահպանված ես աշխարի մեջ, դու աշխարին ճուրովը չես չրվում, այդպես ասենք։ Ամեն։ Փառք ես դեր։ Ես քեզի գուքամ աշխարի մեջ այս բաները գսեմ, որպեսզի իմ ուրախությունս իրենց անցերուն մեջ կատարյալ լինի։ Հիսուս, նայեցեք, Հիսուսի ուրախությունը։ Փորձենք հասկանալ։ Հիսուսի ուրախությունը, Հիսուսը ուրախ էր, չէ՞։ Համասայնեք։ Շատերը կարծեն, որ Հիսուս երբեք չի շփտել։ Կգարձեմ, որ Հիսուսի այս աշխարի ամենեն ուրախ մարդներ, ամենեն խնդացողը, ամենեն ժպտացողը, ամենեն ամբիանստվողը, մտնոլորդվողը Հիսուստ էր։ Ինչու, ամ կևչին, ինչու իրեն հում պան հրավիրեցին հարսանիք, ետ ձեր գարձիքով, ետ ինքը կևչի չեր։ Ուրախ մարդ էր, աստվածային ուրախություն ուներ, աստվածային ուրախություն գերեվնա նաև, ժողովուրդ ջան, անցական մեկը շատ դխոր էր, երեսին ացեցի դխորես, ասացի փառք տիրոջ, ազդուս ուրախությունը իմ մեջս է, այաղբերսի չի երևում, ազդու ուրախությունը քո մեջն է, թե այս ազդու ուրախությունը, բայց ինչ ուրախություն է, ուրեմն քուր եղբայրներ, ազդու ուրախությունը գերեվնա, Հիսուս գսե իմ ուրախությունս, լավ լսեցեք, իրենց մեջ կատարյալ բիդլա, ասել է, որ այդ ամենին մեծ աստվածային ուրախությունը քո մեջ պիտի երևնա։ Հիսուս աղոթեց աշակերտներուն համար, որ այդպես ըլլա։ Հալելույա։ Հաջորդ անգամ, որ դխրել ես, այս համարը հիշի։ Հաջորդ անգամ, որ երեսդ գախ է, այս համարը հիշի։ Հաջորդ անգամ, որ նեղվեցար մեգումը, այս համարը հիշի։ Ասա, ես այս աշխարհին ամենն ուրախ մարդը դիտնամ։ Քանի որ Հիսուս աղոթեց իմ համար, որ ես այս աշխարհին իր ուրախությունը իմ սրտից մեջ կատարյալ ըլլա։ Հալելույա։ Ամեն։ Հիմա նայեցեք ժողովուրդ ջան, վիճակը վիճակ չէ, ուրախ չես, հիվանդ ես, խնդիր ունիս, խնդրեմ ունիս, փող չունիս, ոդը ցավում է, գլուխը ցավում է, օքեյ, բայց ուրախությունը գախյալ չէ այս բաներից։ Հիսուսի ուրախությունը գախյալ է ուրախությունը Հիսուսից։ Եկա դա ասեմ, Հիսուսի ուրախությունը քո մեջ գգա Հիսուսից եւ ոչ թե այս աշխարհային բաներով։ Ով գսա ամեն։ Ես զգուշեմ, որ իմ աշակերտներուս մեջ ուրախությունս, իմ ուրախությունս կրված է, իմ ուրախությունս իրենց մեջ կատարյալ լինի։ Հալելույա։ Եշապատ ով նեղացավ մի բան, եղաբադայեցավ, նեղվեցավ, բարգացավ քույրիկս, օքեյ, ուրիշ, հա, հալելույա։ Հա, ես ինչ բաներ եմ բադահում, չէ, շուտ-շուտ նեղանում եք ժողովուրդ։ Բարգ Հիսուսի։ Հալելույա։ Հիմա, ես եկող շապատալ գլա բաներմը, ասեմ ձեզ։ Մի գարձեր որ չլար, ես եկող շապատա բաներմը գլա։ Բայց միտքդ մի փանտիր, լսեցեք, որ երբ որ նեղության հոգին եկավ քո մեջ, ասաց, որ Հիսուսի ուրախությունը ավելի բարձր է այս նեղության հոգից, եւ այդ հոգին իմ մեջն է։ Աշակերտը այդպես կնորոգվի, աշակերտը այդպես կբարձրանա,
Քանի որ ես աշակերտ եմ, Հիսուս ահոթեց իր աշակերտներուն համար, որ իր ուրախությունը կատարյալ լա աշակերտներուն մեջ։ Հալելույա։ Նույնիսկ բարգացած վիճակիտ մեջ, քո մեջ ոտ միշտ ուրախություն թողլ։ Է, բայց թող երևնա այդ ուրախությունը։ Ամեն։ Անորման մեր ուրախությունը գախյալ չէ, թե մարդիկ ինչ ասեցին ինձ, քեզ, միսին, չեն սիրում, հայոյուն են, նեղվում ես, պարգանում ես, գնում ես, ուզում ես ձեզ այ աղբեր, հանտարդիր, դու ուրախությունը վերևից է։ Դուն էտի գադարյալ ուրախությունը գսե գաղոտեմ, որ իրենց մեջ լա, պարգ քեզ իմ աստված, օրդնյալ ես։ Համար ես չեմ աղոչեր, որ ուզանոնք աշխարեն վերցնես, ասի քիչ առաջ հավազանոնք աշխարեն պահես։ Անոնք աշխարեն չեն, ներողություն, անոնք աշխարեն չեն, ինչպես ես աշխարեն չեմ։ Քուր եղբայրներ, աշխարհային բաներից մի քիչ թողեցեք, հա։ Աշխարհային խոսքերից, աշխարհային համակարգերից մի քիչ հեռացեք, Հիսուս աշխարհեն չէր, դու գալ աշխարհեն չեք։ Էս աշակերտը այս բանը։ Ան որ միան հավատացյալ է, գիրագիորվա հավատացյալներ գսեմ, չէ՞ երբեմներն։ Գիրագիորվա հավատացյալները գանեն, ինչ որ բոլոր աշխարհը գնե։ Բոլորը անում են, ես ալ գանեմ։ Ամեն մարդ ես կսե, ես ալ գսեմ։ Բայց աշակերտը Հիսուսի գսե, բոլոր աշխարհը աճկերտա, ես Հիսուսի պես ծաղկերտամ։ Բոլոր աշխարհը լայն ճանապարհով գնում են այսպես, բայց ես նեղ ճանապարհով կհետևի իմ Տեր Հիսուսին։ Աշակերտը աշխարհեն չէ, ինչպես Հիսուս աշխարհեն չէ։ Ամեն։ Մեր խոսած ձևը, մեր հակված ձևը, մեր ձունդներու, դուներու, ինչ գիտամ, աշխարհի պես բաներ չեն ունեն։ Թող աշխարհը մեզանից մոդա սորվին, մենք ինչու աշխարհից մոդա ենք սորվում։ Հասկացա՞ք ես գետը։ Հասկացա՞ք։ Մենք ենք աշխարհի նորույթ ցույց տվողը, ոչ թե աշխարհը մեզ։ Հիսուս կսա աշխարհեն չեմ, իմ աշակերտներն ալ աշխարհեն չեն։ Դու աշխարհեն չես, անորմալ այդպես ապրիր, որ աշխարհեն չլինես։ Հալելույա։ Համար 10-ը, ուրեմն 15-ը գարտացինք։ Համար 14-ը իդ կամ։ Նայեցեք, համար 14-ը կսե, ես անոնք քո խոսքը դվի եւ աշխարհը զանոնք ադեց։ Վասնզի աշխարհեն չեն, ինչպես ես աշխարհեն չեմ։ Աշխարհը ադեց։ Հիսուսի աշակերտները չեն սիրվիր։ Մեկ հատ ասեմ, Հիսուսի աշակերտները չեն սիրվիր աշխարհեն։ Եթե դու կպնդրես, որ մարդիկ սիրեն քեզ, վստահ եղիր, որ դու սխալ ուղղության մեջ ես։ Աստուծո խոսքը կատարողը միան Աստված կսիրե իրենց եւ Աստուծո ժողովուրդի մարդիկ, քանի որ կհասկանան։ Բայց աշխարհը ադեց Հիսուսին, միչև խաչը հանեցին, աշխարհը իր աշակերտներուն ալ գադե։ Հիմա եթե դու ուզես սիրվիլ, որ մարդիկ սիրեն քեզ, այս վերջերս ընդրություններ եղա Ֆրանսայի մեջ, գիտեք, մարդիկ իրենց աթորը բահելու համար իրենք իրենց սկզբունք են դուրս եկան։ 10 տարի մի բան են կարոզում, աթորը բահելու համար իր կարոզածին ճիշտ հագարակը սկսան ասելու, որ աթորնին բահեն։ Այս աշխարհն է, քույն կփոխե, խոսք կփոխե, որ մարդիկ իրենց ընդունեն եւ սիրեն։ Բայց մենք ի՞նչ է մեր նպատակը, որ սիրվինք։ Չէ, մեր նպատակը ճշմարտությունը ասելն է։ Վերջերս մեկում էսի գներեք, ես չեմ մասնակցիր այս վիճակին։ Ինչու՞, ասի քանի որ իմ սկզբունքից հակառակի։ Կարելի է միտե գներեք իմ սկզբունքից հակառակի այստեղ մասնակցիլը։ Եվ այդ մարդիկ շատ հերու մարդիկ չէին։ Ինչ է քո սկզբունքը։ Մարդ հաջեցնես։ Վստահ եղիր, մարդ մի հաջեցներ, հաջեցրու Հիսուսը, աշխարհը արդեն քեզ չի սիրեր։ Դու մի հաջեցներ, դու Հիսուսի խոսքի համապատասխան ապրիր։ Հալելույա։ Համար 17-ը գսի հետևյալը. Սրպես անոն քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Շատ կարևոր բան, Հիսուսի աշակերտները Աստծո խոսքը շատ կսիրեն, քանի որ կսրպվին Աստծո խոսքով։
Երբ կարդացիր Սուրբ Գիրքը այս վերջերս, երբ սերտեցիր, երբ Սուրբ Գիրքի խոսքը արիր եւ սկսար աբաշխարել, երբ Աստծո խոսքը եկավ քո սրդիդ, երբ կարդացիր խոսքը եւ ասիր, ես այստեղ զղջալու պետք ունեմ, այստեղ փոխվելու պետք ունեմ, այստեղ բարապանելու պետք ունեմ, երկրպագելու պետք ունեմ, ասի Հիսուս գաղտնի որ իր աշակերտները սրբվին իր խոսքով։ Դու կարոզով չես սրբվելու, դու իր խոսքով պիտի սրբվես։ Եթե կարոզը իր խոսքը գսե քեզի, դերևս կսրբվես։ Գաղտե Հիսուս իր աշակերտ, այս սրայի մեջ աշակերտներ կան։ Ոնց ուզես դեպես լինի։ Բայց իմացի որ Հիսուս պիտի գա իր աշակերտներուն երբ դանի իրդ։ Հիսուս յուրերուն չի դանելու աշակերտներուն, քանի որ աշակերտները իր անվան մեջ մնացին։ Ուրեմն այստեղ աշակերտները գսիրեն Հիսուսի խոսքը եւ գսրբանան Հիսուսի խոսքով։ Մեկ հատալ հարցնեմ այս հարցը, դիտավորյալ հարցնում եմ։ Այս շաբաթ երբ կարդացիր խոսքը։ Այսօր նորմալ է կարդալ գիրագիր։ Այս շաբաթ երբ որ խոսքը կարդացիր, այդ խոսքի վրա ինչ մտածեցիր։ Արդյոք այս շաբաթ ցանկդ մի քիչ փոխվեցավ, քանի որ մի համար կարդացիր։ Այս հարցումները մի հարցնենք իրար։ Ես կգնամ ամբողջ Սուրբ Գիրքը անգիր սովորել։ Կարող եմ, բայց ցանկս փոխվեցավ կամ չէ։ Երկար գարցալ չէ մերիֆետը։ Երկար գարցալ չէ վարպետությունը։ Վարպետությունը այն է, որ քո գարտացածը ապրիս։ Սրբվես եւ ապրիս։ Շատ մարդիկ ես կճանշտամ, հա լսեմ քեզի իմիջայլոց Փարիսեցիները շատ լավ գիտեին Սուրբ Գիրքը 5 դագարանը։ Բայց Հիսուս ինչ հրավ իրենց մեկ-մեկ բոլորին ասավ, որ ձեր Աստվածը Սատանան է ասավ։ Ձեր հայրը Սատանան է ասավ։ Ուրեմն մի բան սորվեցա ես։ Շատ եմ սիրում գարտամ, գարտում եմ, բայց ես ինձ կսեմ հետևյալը։ Եթե կգարտաս գարտալու համար, քիլության համար չգարտաս, գարտա փոխվելու համար։ Եթե ես գարտալես հետո դուրս կելեմ իմ սենյակից, այն ռոբեին պետք է իմ աղջիկիս տարբերնայիմ, իմ գնոջս տարբերնայիմ, իմ ընտանիքիս մեջ տարբեր վարվիմ, քանի որ մի բան սորվեց այդտեղ, եկեղեցիս մեջ տարբեր վարվիմ, մի բան սորվեցա, մեկումը նեղացրել եմ, զանգեմ, տարբեր վարվիմ, քանի որ մի բան սորվեցա, բայց եթե ես չեմ վարվում, փոփոխություն չկա իմ գարտածածս սրտ։ Ուրեմն գարտանք, բայց փոխվելու նպատակով, քանի որ խոսքը կսրբացնե։ Գաղտեմ որ գսե իմ խոսքը սրբացնե իմ աշակերտներուն։ Հալելույա։ Ամեն։ Օրդնյալ է քո Սուրբ անունը։ Օրդնյալ է քո Սուրբ անունը։ Հաջորդ համարը գսե 18-ը։ Ինչպես դուն զիս աշխարհ գրգեցիր, եսալ զանոնք աշխարհ գրգեմ, ինչ անուշ բար։ Ինչպես հայրը որդին գրգեց, որդինալ աշակերտներուն գրգե։ Ահա, դժվար գործ եկավ։ Գրգվիլ։ Կոմֆորտ չի գա։ Մենք սիրում ենք կոմֆորտը։ Էս ամիշ դուր-դուր։ Բայց դալն է այստեղ Հիսուս գսե։ Կացեք հրգեր եմ ես ձեզ, գնացեք աշխարհ։ Կացեք ավետարանը, կացեք օրինակ եղեք, կացեք սիրեցեք, կացեք ուրախացուցեք, կացեք օրհնեցեք, կացեք բարձրացուցեք, կացեք օգնեցեք, կացեք մի բան արեք իմ թակավորության համար, մարդիկ բրգելու համար, բժշկելու համար, քաչասիրտ եղեք, ինգազներով բարձրացեք, դգարներով զորացեք, հիվանդներուն կացեք այցելեցեք, կացեք, կացեք ինչպես ես եկա, իմ կոմֆորտս ցկեցի գսե Հիսուս, փառքս ցկեցի եկա ձեզի մեջ, կեղտոտ մարդկանց մեջ, հիմա դուք գնացեք ձեր փառքը ցկեցեք, գնացեք քիչ աշխարհ, մարդկանց մոտեցեք, սիրեցեք, օրհնեցեք, կարոզեցեք, բարձրացուցեք եւ այլն։ Հալելույա։ Այս շաբաթ որուն զանգեցիր, կաչալեցիր, որուն դու նկացիր, որուն գնացի մյա ջպտեցի, որուն կացիր մյա փամմարիր, որուն կացի մյա ուրախացուցիր, որուն աշագերդը անտատար գերթա թեպի մյուս, դեպի մյուսկոմ, դեպի անգոմ, իր հանկիստեն դուրս, ոչ թե կոշամերուտ մեջ, իր ժամերուն մեջ։ Ինչպես ես գրգեցի, հայրը գրգեց ինձ, այդպես էլ ես կգրգեմ ձեզ, աշագերդը ուղարգվողն է, իսկ գիրագյորվա հավատացյալը կոմֆորտի մարդն է։ Հիմա դու ո՞րն ես։ Դու իմացիր, եթե կոմֆորտի մարդ ես, վայ քեզի, աշակերտ ես, այս խոսքերը քեզ համար չի։ Եթե աշակերտի մարդ ես եւ չես կարողանում զղջա աբաշխարը եւ այս շապատ գնա ժամանակ ունիս,
Եթե Հիսուս չկա, միջև վաղը։ Գրնալալ կա կամ չկա Հիսուս։ Հա, գրնալալ։ Չեն գիտեր։ Բայց գրնալալ, անոր համար այսօրվա կարոզը ժամը 4:35-ին քեզ ասում եմ, քնա։ Հիսուս աղոթեց, որ ինչպես ես հայր եկա, այդպես էլ իրենք երթան։ Հիսուսի պես։ Ամեն։ Աշակերտը գնացողն է, օրդյալը լայթ աշակերտներուն ոտքերը գսե, որ ավետարանի բարի լուրը դարածեն աշխարհի չորս կողմը։ Ամեն, հուսամ օրը ծեր ոտքերը օրդնյալ գլա։ Հուսամ օրը Աստված ծեր ոտքերուն համար օրդնյալ գսե, քանի որ դուք գնացիք, մեգումը փարսացուցիք, մեգում ինգազն հեն դուրս անեցիք, մեգումը շփտեցաք, մեգումը քաչարերեցիք, մեգում կողքին եղաք, մեգում բարձրացեք ցույց տվեցիք, որ մարդ կա, որ իր մասին գհոգա։ Այս է ավետարանի աշակերտ ըլլալը սիրելի քուր եղբայր։ Տերևս 10 օքին քեզ գադե, բայց 11-ը տերևս քեզ գնթունի, 11-րդը քեզ գնթունի։ Դու 10 ադողներու մինա էր, քանի որ պիտի ադեն քեզ։ Ինչի՞ որ մարդիկ դուրեն ին բացեր են միցեն, արեք ինձ ավետարանը կարոզեք, այդպես մարդ չկա։ Բայց գրնալալ այդ 11-ը այդ ռոբեին կո մեկ խոսքը, մեկ նայվածքը, մեկ ժպիտը իր կյանքը կփոխի։ Հիսուս ուղարկվեցավ մեզ համար։ Եկեք գծիպ չլանք, անցնագետրոն չլանք, ավաղ չլանք, եկեք ժողովուրդ ջան, ինք մեզ համար ծրի եկավ, է չէ՞ որ մենք ալ ծրի պիտի դայինք։ Այդպես կրված է, չէ՞, ծրի արիք, ծրի։ Հալելույա։ Հիմա 21-ին 23-ը գարտամ, լավ լսեցեք։ Գսա հետևյալը, 21։ Որպեսի ամեն կնալ մեկ ըլլան, ինչպես տուն ով հայր իմ մեջս ու ես քու մեջդ։ Որպեսի անոն կալ մեր մեջ ըլլան եւ աշխարհը հավատա, դե դու ղրգեցիր։ Այն փառքը, որ դու ինձ տվիր, ես անոնց տվի, որպեսի մեկ ըլլան, ինչպես մենք մեկ ենք։ Ես անոնց մեջ, դուն իմ մեջ։ Որպեսի իրենք կատարյալ ըլլան միության մեջ։ Եվ աշխարհը գիտնա, որ դու ղրգեցիր զիս ու սիրեցիր զանոնք, ինչպես զիս սիրեցիր։ Ինչ կսե Հիսուս։ Աշխարհը, որ ես կղրգեմ այս աշակերտներուն աշխարհ։ Աշխարհը, երբ որ կղրգեմ, աշխարհը այդ մարդկանց միությունը պիտի տեսնի։ Խոսքը չէ, լավ գարտացեք։ Երկու անգամ գսե։ Գղրգեմ գսե իրենք մեկը լան, որպեսի աշխարհը տեսնի իրենց միությունը, իրենց սերը, իրենց մեգությունը, իրենց բարձությունը, իրենց սերը իրար հետ, իրենց կորցակցությունը իրար հետ։ Աշխարհը թող տեսնի եւ հավատա, որ ես ղրգեցի իրենց։ Սիրելի քուրի եղբայրներ, այստեղ երկու բան կա։ Աշակերտին նպատակը։ Լավ լսեցեք։ Հիսուսի նմանվել էր, ասեցինք, անցյալ շաբաթներ եթե գիշեք։ Նպատակը Հիսուսի նմանվել է։ Հիսուս ինչ հրավ։ Եկավ այս աշխարհ իր հորը հետ մեկ լինելով, քանի որ ինքը գսեր, որ քիչ մի խորը գերտամ, լավ լսեցեք։ Քանի որ ինքը գսեր, ես հորը հետ մեկ եմ, իրեն կարգոծեցին։ Համացայն եք։ Մեգությունը սատանայի հակարակ է։ Միապանությունը սատանայի սիստեմի թեմ է։ Ուրեմն իմ նպատակը ցիտե Հիսուսի նմանվել է, պիտի լա իմ նպատակը միություն հորը հետ։ Եվ հորը մարմինին հետ, Քրիստոսի մարմինին հետ։ Եվ գսե այս միապանությունը, ուրեմն երրորդություն մայստեր ցույց կերևնա, երրորդություն։ Ինչպես Հայրը Որդին եւ Սուրբ Օգին երրորդություն են, այդպես Հիսուս մի հատ ուրիշ երրորդություն մը կստեղծի այստեղ։ Ես աշակերտը, Հայրը մեկը լալ հորը հետ, ինչպես Հիսուս մեկը, ես ալալա մեկ, եւ եղբայր քույրերը Քրիստոսի մարմինը։ Երրորդություն։ Ես Հայրը եկեղեցին, ես Հայրը եկեղեցին, ես Հայրը եկեղեցին։ Հիսուս կսի իմ աշակերտես, ինչպես ես մեկ եմ հորը հետ եւ մեկ եմ իմ մարմինիս հետ, քանի որ գլուխը ինքն է, մարմինը մենք ենք, այնպես էլ գաղտնեմ, որ իմ աշակերտներս մեկը լան քո հետ, ով Հայր, ինչպես ես մեկ եմ քո հետ։ Օրինակ համար Սարգիսը լա մեկ հորը հետ, ինչպես Հիսուս հորը հետ, հորը հետ էր, եւ Սարգիսը լա ինչպես Հիսուս մեկ իր մարմինին մեջ, այնպես էլ Սարգիսը լա մեկ մարմինին հետ։ Երրորդությունը մարմին, Սարգիս, Հայր, մարմին, Սարգիս, Հայր, մարմինը եկեղեցին է։ Մեկա դա լսեմ։ Հայր որդի Սուրբ Օգի, չէ՞։ Մեկ են, չէ՞, աս երեքը համաձայն։ Հիսուս ինչ ասել, գասե։ Ինչպես ով Հայր, ես քեզի հետ մեկ եմ, այդպես էլ իրենք մեկը լան։ Երկու ձարբեր դեղ գարտացին 22-ին, 23-ը, լավ գարտացին, 21-ին, 23-ը։
մեկ մեգությունը գսե իրարու հետ մեկը լա մեյուտու մյուս մեգությունը գսե ինչպես ես քեզի հետ մեկը լան իրենքալ քեզի հետ մեկը լան այստեղ կա երկու մեյուտուն ես եւ հայրը մեկ ես եւ քրիստոսի մարմինը մեկ եկեղեցի նորից կսեմ երրորդություն ես հայրը երբ որ կսեմ հայրը հիսուս սուրբ ոգի հա ես հա հայրը ուրեմն ես եւ աստված մեկություն գիտեք ինչու եմ ասում քանի որ սուրբ ոգին եկավ ու ապրելու մեր մեջ է որ մեկը լանք չէ մենք հա ես եւ հայրը մեկ ես եւ մարմինը մեկ լավ լսեցեք երբ որ միություն ճունիս հորը հետ եւ եկեղեցին հետ իմացիր դու աշակերտ ես աշակերտը երրորդության մեջ է հայրը հետ մարմինի հետ հորը հետ մարմինի հետ հորը հետ եղբայր քույրերու հետ եկեղեցին հետ մարմինի հետ քրիստոսի մարմինի հետ հորը հետ մարմինի հետ ասոր համար գաղտնի հիսուս աշակերտներուն համար հալելույա հիմա գտեսնակ որ շատ հավատացյալներ կան քիչ աշակերտներ կան այս ամեն գետերը որ սի շատ քիչեր են այստեղ ապրող մայ ինչու քիչ են լավ ժողովուրդ ինչու չապրինք այս ամենը ինչու աշակերտ չլինենք ինչու չլինենք այն որուն համար հիսուս աղոթեց ինչու գողքից ապրենք եւ ոչ մեջը ինչու հետևից երթանք եւ ոչ իր հետ ինչու հերվից տեսնենք պետրոսի նման եւ ոչ իր հետ քայլենք ինչու այս երկու տեսակ նիվո հավատացյալներ լինենք դուք ասեք լավ չլիներ հիսուսի սրտի համաձայն հավատացյալ լինենք ինչու տարբեր նիվո մագարտակի հավատացյալներ լինենք ինչու հերվից հավատացյալ լինենք ինչու մեջը չլինենք ինչ կարգի լեմեզի սուրբ օքինալ ունենք հիսուսալ մերավ հարություն արավ հաղթություն տվավ ամեն ինչ պատրաստ է մեր համար ամեն ինչ մեզի համար է ամեն ինչ կարելի է որ մենք լինենք այս միության մեջ այս տեսակի աշակերտ լինելու մարդ լինենք ինչու չանենք ինչու չլինենք ինչ կարգի լեմեզ անցյալ ճորը ուրբաթ քարոզ է սկարենը ինչ կբաժանի մեջ ազդո սերեն ինչ կբաժանի ինչ կարգի լեմեզ ինչ կարգի լե ինչու չլինենք այս աշակերտները Ես կզարմանամ, ինչու ես պիտի չլինեմ այս տեսակի աշակերտ, ինչ կխանգարի ինձ, աղ եղբայր, ինչ, քունս, փողս, ընկերս, գինս, ինչ կխանգարի ինձ, բա ինչու ես չլինեմ, այս ամենին էլ կարևոր բանն է կյանքի աշխարհի հավիտնականության մեջ, ինչ կխանգարի ինձ, ես կործ որուն հետևեն գվազեք շատերը, կործ ունին, կործ ունին, կործ ունին, աղ եղբայր, մի քանի տարի վերջ, դու հիման մերնիս անգողինի մեջ պիտի լաս, այդ կործ ալ պիտի չնես, եւ դեռ դու այդ վիճակի մեջ պիտի լաս, դեղ մը գա որ կործդ քեզ պիտի չի բրգե Հողդ քեզ պիտի չի բրգե, ընտանիքդ քեզ պիտի չի բրգեն, զավակներդ բոլոր պիտի թողեն դրան մենակ պիտի մնաս։ Նորմալ է, այս է ցանկը։ Էպես մի կապ պիտի զավակներդ ուտ վրա, զավակը պիտի թողեն գնան։ Հալելույա, թող գնան բոլորն։ Բայց գա դեղմը որ մենք հարց տանք մենք մեզի, բա ինչու ես չլինեմ, ինչ որ Հիսուս կուզե որ ես լինեմ։ Էսա իմ ցավս իմ համար, եւ իմ ցավս երբեմն եկեղեցի համար, մի քանի ներուն համար որ, բա ինչու, ինչու մարդը չապրի այն ինչ որ դերը տվել է մեզ։ Ինչ կարկիլ է մեզ երբ որ այդ Եվգինին էր գիշեք երբ որ Ֆիլիպոսը իրեն հայտնվեցավ անապատին մեջ Հիսուսի մասին խոսեցավ եւ ասավ ինչ կարկիլ է ինձ մկրտվել է ինչ կարկիլ է Ֆիլիպեսը ոչ մի բան եթե գահավադաս ինչու՞ նետվիր այդ հարցը հարց դու ինչ կարկիլ է որ դու զորավոր հավատացյալ չլաս հզոր հավատացյալ չլաս այսպես լավ սիրուն միապանված հորը հետ ժողովրդին է նվիրյալ սուրբ օքիով լեցված դիրոջ խոսքի մեջ մնաց ինչու բիլի չլաս դու ինչու արևանը բիդալ այ ոչ դու չեք նախանցում չեք նախանցիր այդ սուրբ օքիով լեցված մարդը դեստում ես չես նախանցում ես նախանցում եմ այդ արումը որ այ ախբեր այդ մարդը գրագով լեցված մարդ է միշտ ուրախ է միշտ պայքարների մեջ լուծումներ ունի սուրբ գիրքի համարները լավ գիտի ապրում է փոխվում է զղջում է խոստովանում է խոնարհվում է ախբեր ես ալերպես կուզեմ լալ ինչու այդպես չեմ ինչ կարքին է ինձ պետք է այդպես լալ քանի որ հիսուս այդպես մենք այդպես լինելու համար մերավ մերավ հարությունարով մենք զորավոր հզոր զավակներն ենք եւ ոչ թե դգար ինգած այդպես հերվից աշակերտներ կամ հերվից անոնով աշակերտներ հալելույա Համար 24 վերջացավ երկու համար մնաց։ Համար 24։ Ով հայր։ Զանոնք որ թուն ինձի դվիր, լավ լսեցեք։ Գուզեմ որ ուր որ ես լամ անոնքալ ինձի հետ լան։ Գուզեմ որ այդպես լա։ Գուզեմ որ ես իր հետ լամ։ Եվ իր հետ լամ իր փառքը դեստեմ ինչպես որ էր ինքը Հիսուս հետ գուզե ինձ համար։ Բայց ինչու չլինեմ։ Ինչու
Միտել եմ Հիսուսի արջև բիցեմ քործ ունեի գիրագյորը, աշխատանք ունեի գիրագյորը, Հիսուս կուզե, որ ես իր հետը լամ, և ես կսեմ ինչ կարքիլ է ինձ, որ ես աբրիմ աշագերդության գյանք, որ վերջի վերջո Հիսուսի հետ լինեմ, մի քիչալ ապտակվիր, հա, ինչ կլինի, հա, մեկ ադալ հանդիմանվիր, ինչ է պրոբլեմը, էդ ախնդիրը, այսօր սիրելի աշագերդներ ըստված մարդիկ հանդիմանություն չեն ուզում, չհանդիմանես, ես ամեն ինչ գիտեմ, ամեն ինչ լավ է, ամեն, ժողովուրդ ջան, եթե ինձ չհանդիմանես, ես ո՞նց շտկվեմ, և եկեղեցին մեջ, ով պիտի հանդիմանե որին, բոլորս բոլորին, հովիվի ասեն հովանավորության տակ, այդ ասեմ, որ ամեն մարդ ուզածը չանի, այդ ասեմ, քանի որ հենց այդ ենք ասում, մեկը ասում է, դերը ինձ ասեց, տրախ զարնում է, մյուսը գալիս ասում, դերը ինձ ասեց, տրախ զարնում է, այախպեր, հանտարդեցեք, դերը եթե մեկում բամը ասեր, եկեք ինձ ասեք մի հատ, հասկանում եք, որ հանտարդի ամեն ինչ, բայց մենք այստեղ եկած ենք ինչ լինելու, հանդիմանվելու և շտկվելու, հալելույա, ինչու չլինենք այսպես աշակերտներ, մի հատ ինձ եք, պատճառ կա, որ մենք դգար աշակերտներ լինենք, դուք ասեք ինձ, պատճառ մը կա, որ մենք թույլ, դգար, ինգած, գախ երեսնից, միշտ քանկատող, միշտ համբաստող, սուպքիր չկարտացող, մեկ-մեկ եկեղեցի եկող, պատճառ կա այդպես լինենք, այսպես Հիսուս հարություն առավ մեր համար, Սուրբ Հոգին խրկեց մեր մեջ, քո մեջն է, բայց ինչ կարգին է քեզ, որ այդպես լինես, ինչ, ոչ մի բան, այն սերը, որ քեզ համար ուներ, այն սերը իմ համար ունի, այն սերը, որ այդ մեծ ավետարանիչին համար ուներ, նույն սերը քեզ համար ունի, բայց ինչու ինքը կրակով լեցվի եւ դու ձույլ մարդը լաս եկեղեցի մեջ, ինչու, ինչու գնամ հասկանում, ինչ է խնդիրը, կամ ես չեմ հասկանում, եկեք ինձ բացատրեցեք, կամ էլ փոխվենք, ամեն, Հիսուս մեզ կպատրաստե, որ մենք իրեն հետ հանդիպում ունենանք երկնքի մեջ, մի հատ էլ գարտա մեզ համարը, ով հայր, սանոնք որ թուն ինձի դվիր, այս որոնք են ասինք, աշակերտներ ամեն, գուզեմ, որ ուր, որ ես լամ, անոնք ալ ինձի հետ լան, որպեսի տեսնեն իմ պարկս, որ ինձի դվիր, վաս ինձի թուն, զի սիրեցիր, աշխարեն սկիսպեն իվեր, Հիսուս գուզե, որ մենք իրեն տեսնենք ինչպես, որ Հիսուս մարմին հակնել են առաջ, կրնաս երևակել աշոտ, ո՞նց կրնամ ես, ինչպես պիտի լարաճոք Հիսուս, իր մարմինեն առաջ, ինչպես էր Հիսուս, բայց ես կուզեմ տեսնել, ուրեմն եթե ինձի լիանա նեղացրեց, այդ հարցը մեկ կոմ շատ շուտ կգցեմ, որ չլա, թե շեղվիմ Հիսուսը տեսնելուց, շուտ հարցը կլուծեմ, դանցնեմ, գերտամ առաջ, ինչու, իմ համար Հիսուսը տեսնելը շատ ավելի կարևոր է, քան թե լիանա այն այդ խոսքը, հասկացաք, ոնց կլուծենք հարցերը, հարցը այսպես կլուծեմ, ինձ համար Հիսուսի հետ լալը շատ ավելի կարևոր է, քան թե այդ միս ինչ արեց, ես ինչ արեցի, ոտ կծավեցի, գլուխ կծավեցա, այ ախպեր, հա, գծավի գանցնին երթանք, բայց ավելի կարևոր նպատակ կա Հիսուսի հետ լինելը, օրդնյալը լայթ Հիսուսին, որ մեզ միշտ հույս կուտա շիտակ տեղ նայելու, նայցեք վերջին համարը, համար 26, ես քու անունդ անոնց ջանցուցի, և պիտի ջանցնեմ, որպեսի այն սերը, որով դու զիս սիրեցիր, անոր մեջ լա, և ես ալ անոնց մեջ, նայցեք, երկու բան այստեղ, առաջինը, աշակերտը միշտ կսորվի, սորվող է, քանի որ գսե, ջանցուցի է, պիտի ջանցնեմ, ասել որ միշտ այսպես process կա, սորվելու, ամեն, անոր համար եկեղեցիներ եղած են 2000 տարի, և հուսանք 2000 տարիներու մեջ միշտ եկեղեցիների մեջ քարոզ կա, ինչ կնենք սորվեցնեն, նորմալ է, Հիսուս միշտ կուզե մեզ սորվեցնել, ես այսօր այս տարի կնեմ, վստահ եթե երկար տարի ապրիմ, միջև վերջին յանքս դեր սորվելու ճանապարհի մեջ կլամ, աստուծ մեն, մարդկային բաներից զզված կլանք, բայց աստվածային բաներ միշտ կսովորեն, քանի որ աստված միշտ կսորվեցնա, այս առաջինը, աշակերտը միշտ սորվող է, քույր եղբայր, սորվիր, սորվիր, սորվիր տիրոջ խոսքը, համարներ բացեք, անկիր արեք, սուպկիրկը բացեք, սուպկիրկի նախ էջերը իմացեք ուր են, քիրքերը, հիմա բոլորդ գիտեք քիրքերը ուր են, եւ որ ասեմ անպագումա քիրքը ուր է գրա գտնել, վալա, գիտեմ մարգարեությունը, հալելույա, նոր գտագարան չի, բայց ասելիքս սովորեք, քոնե դեղերը սովորեք, համարներ սովորեք, անկիրը ըրեք, ես օրինակ գնախանցին երբեմն մարտիկներ կան գտնես, որ անկիր համարներ դսեն, դեղնալ գուդան, գսեմ ես ինչու չունենամ այդ գիտությունը, ուրեմն սորվիր սարկիս, սորվիր ախպեր, սորվիր, սորվիր, անկիր ըրեք, սորվիր, սորվիր, քանի որ մենք սորվող աշակերտներ ենք, ծույլ աշակերտ չենք, Հիսուս կուզե, որ մենք սորվինք, ես առաջին բանը, ես վերջին համարին, և շարունակությունը նայեցեք,
Քիչ առաջ ասինք որ իր իր ուրախությունը մեր մեջ կատարյալը լա։ Հիմա Հիսուս կսե որ իմ սերս իրենց մեջ կատարյալը լա։ Սեր ուրախություն դիրոջ խոսքի մեջ սորվիլ մեծնալ մեկ լալ հոր հետ մեկ լալ եկեղեցին հետ։ Քուր եղբայրներ երևում է ով հավատացյալ է ով անով հավատացյալ է այս տեղերից գերեմա։ Մնացած բաները եկեք պատճառաբանություն չի գտնենք։ Ես Աստված սրդիս մեջ քուր եղբայրներ ես կոնե ես գլուխի մեջ այդպես բան չեմ տեսնում։ Եթե Աստծո հետ մեկ եմ, ես եկեղեցի հետ մեկ եմ։ Ես միշտ աղոթում եմ, բայց չեմ կարդում։ Այդպես բան չեմ տեսնում, տեսնում եմ, որ հավատացյալը միշտ պիտի կարդա։ Ես շատ կսիրեմ բոլորին, բայց իր երեսը չեմ ուզում տեսնել։ Այդ մարդը չի գրնարելալ հավատացյալը։ Գասկնակ, դերևնա, քուր եղբայրներ։ Մեր խոսքերը սիրուն են, բայց մեր գործերն են ցույց տալիս մեզ մենք ով ենք։ Աշակերտը, քանի փանսի գերսի ցեզի, մեկ գեճածեցի, 1 2 3 4 5 6 7 8 9 10 13 մոտավորապես 13 գեդերց ես եսի թե ով է աշակերտը եթե նշեցիք գրնակ դեսնել մոտավորապես 13 թե ով է աշակերտը հիմա այդ 13-ը ինչ ունենք ամեն օրվախ մերսի օրվախ ասենք ոչ թե 13-ը արդենք ասենք դեր ողորմությունը ռեալ էպես ապրիմ այս շաբաթ այդ 13-ին մի քիչ ապրիմ լավ 12-ը չապրես 11-ը ապրիմ վնասչուն երկու տալ էպես նայ նավսագի գսեն հա փանտնենք տեսնենք, քանի որ դգարենք, լավ 11-ը չաբրեցանեմ, 9-ն ապրիմ վնասչունի, քոնե ապրիմ պամը, լան քոնե մեկ անգամ ապրիմ մեպա, հալելույա, բայց դրեք ես կետերը ասեք դեր, ես աշակերտը եսպես է, ես եսպես կուզեմ ընլալ, նախանցախնդիր եղեք, մաքուր աշակերտը ընլալում, հալելույա, ինչպես երդասարտը բզդիկ տարիքեն գերեվագայի ասենք թե որ մեզանա մի հատ մեծ մեքենա առնես սև Mercedes օրինակի համար եւ Mercedes-ի մարկը թողնա SS55560 օրինակի համար Երևանի ամբողջ ցանկին ընտածքին անոր մասին կմտածի նկարները գնայի կփնդրե գնայի կփնդրե գնայի Երևանի նկարները կփակցնի 4 կոմը գուսե հոն հասնել նույնպես ալ ուզեցիր հասնել այդ տեսակի աշակերտը լալու անոր մասին մտածի Ես կուզեմ այդ մեսաշագերտը լալ, դեր ողորմե ինձի։ Այդ մեսաշագերտը լալ, քո սրդին համար քեզ փառավորեմ, դու փառավորվես ինձ մոտ։ Արդու արթնա Հիսուս չեմ, եթե կկնանա, չի կնանա, բայց ասենք թե կկնանա, արդու կարթնա, հազիվ կարթնա ինձի հիշե։ Ես կուզեմ աղոթենք այս թեմայով։ Կպատվենք քեզ, գործնենք քեզ իմ Աստված ամենակալ Աստված մեր օրդնյալ Սուրբ